ԱՄՆ-ի քարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելը ռուսական խաղաղապահ զորակազմի վաղաժամկետ դուրսբերումը Արցախից Ռուսաստանի անհուսալի դաշնակից լինելու հավելյալ ապացույց է համարել։ Պատելի ձևակերպմամբ ԱՄՆ-ն չի եղել Եռակողմ համաձայնագրի կողմ, ըստ որի Արցախում մարտերն ավարտվել են 2020 թվականին, եւ ռուսական զորքերը մտել են տարածաշրջան։ ԱՄՆ-ն ոչ մի փաստ չի տեսել, որը ցույց կտար, թե ռուս զինվորականները ավանդ են ներդրել Հարավկովկասյան տարածաշրջանն ավելի խաղաղ եւ կայուն դարձնելու համար։ Աշնանը Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած իրադարձությունները դրա վկայությունն են։ Ռուս քաղաքագետ Սերգեյ Մարկեդոնովի ձևակերպմամբ, եթե հանգիստ եւ ռացիոնալ գնահատվի Արցախից ռուս խաղապահ զորակազմի հեռանալը, ապա ըստ քաղաքագետի դա չի կարող պատմության վերջը լինել։ Դրա տեղակայման մասին որոշումը կայացվել է կոնկրետ պատմական հանգամանքներում, երբ դրանք դադարեցրին համապատասխան լինել նոր ստատուս քվոին, տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ։ Ռուսաստանի Դաշնության զորախմբի հերացումը Կովկասում զգալի փոփոխությունների հետևանք է ոչ միայն հետխորհրդային տարածքի այս հատվածում, այլև ամբողջ Եվրասիայում։ Մոսկվան կանգնած է աջող մրցակցության և վարչակատման առջև։ Նրա բացառիկ դերին և գերիշխանությանը մարտահրավեր է նետված։ Կարելի է ասել, որ սա պարտություն չէ, բայց հեռանալու մասին այս խոսույթն ինքնին, որպես Մոսկվայի պարտություն, արդեն գոյություն ունի Ռուսաստանի Դաշնության ներսում և դրա սահմաններից դուրս։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայից լրագրողները փորձել են մեկնաբանություն ստանալ Արցախից ռուս խաղապահների դուրսբերման որոշման վերաբերյալ։ Զախարովան հայտնել է, որ հարցի հասցեատերը Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունն է։ Մարիա Զախարովան ճեպազրույցում անդրադարձել է արցախահայերի իրենց հայրենիք վերադարձին։ Զախարովան հայտնել է, թե արցախի հայերը պետք է հնարավորություն ունենան վերադառնալ տուն, իրենց իրավունքների և անվտանգության ապահովման պայմանով։ Այս հարցը պետք է տարանջատել 80-ականների վերջին և 90-ականների սկզբին Հայաստանը և Ադրբեջանը լքած ադրբեջանցիների և հայերի վերադարձի թեմայից։ Այս կատեգորիայի քաղաքացիների հնարավոր վերադարձի պայմաններ ստեղծելու համար մեծ աշխատանք պետք է կատարվի։ Զախարովայի ձևակերպմամբ Ռուսաստանին անհրաժեշտ է հայ-ադրբեջանական հարաբերությունների համապարփակ կարգավորում։ Ռուսաստանի արտաքին գերատեսչության ներկայացուցիչ հայտնել է, թե պետք է երկու երկրների միջև վստահության մթնոլորտ ստեղծել, այդ թվում խաղաղության պայմանագրի ստորագրում և հաղորդակցությունների ապաշրջափակում։ Նաիրի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։